Սխտորի ջուրը բուժում է բազմաթիվ հիվանդություններ։ Սխտորի ջուրն օրգանիզմի համար հրաշքներ է գործում, սակայն այն շատ շուտ է կորցնում իր արդյունավետությունը։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է օգտագործել միայն թարմ պատրաստված վիճակում։ Ահա թե ինչ է անհրաժեշտ անել։ Չժանգոտող կողպատից տարայի մեջ լցնել սխտորի երկու մանրացրած բջեղ, ավելացնել 3 կտոր թարմ կիտրոն, 1 բաժակ գոլջուր, 3-4 կաթիլ ձիթայուղ, թողնել, որ 15 րոպե թրմվի, քամել և խմել։ Օգտագործվող բաղադրիչների յուրաքանչյուրը ունի բազմաթիվ օգտակար հատկություններ։ Օգտագործելով այս ըմպելիքը կնվազեցնեք սրտի հիվանդությունների, ինսուլտի առաջացման ռիսկը։ Բացի այդ, սխտորով ջուրը կանխարգելում է թրոմբների առաջացումը, իջեցնում է արյան ճնշումը, կարգավորում է խոլեստերինի մակարդակը։ Բացի այդ, օրգանիզմն ավելի լավ է սկսում դիմակայել ինֆեկցիաներին, նվազում են հոդացավերը, բորբոքումներն ու այտուցները, լավանում է մաշկի վիճակը և սրտի երիկամների աշխատանքը։ Հաշվի առեք, որ սխտորով ջուրը ունի շատ հզոր հատկություններ, այնպես որ դրա չարաշահումը կարող է վտանգավոր լինել առողջության համար։ Շաբաթական բավական է խմել 1-2 անգամ 150 մլ չափաբաժնով։ Եթե օգտագործում եք որևէ դեղամիջոցներ, ապա սխտորով ջրի օգտագործումը հակացուցված է։ Այս միջոցը ցանկալի է խմել առավոտյան նախաճաշից 30 րոպե առաջ։ Սխտորով ջուրն աշխարհում հայտնի ամենաարդյունավետ դեղամիջոցներից է, որը պայքարում է բակտերիաների և վիրուսների դեմ, ամրացնում է իմունային համակարգն ու մաքրում ամբողջ օրգանիզմը։ Ձեզ եմ ներկայացնում բաղադրատոմս, որը կարող եք ստանալ երկու բաղադրիչների միջոցով։ Սխտորի օգտակար հատկանիշների մասին բազմիցս խոսել ենք մեր նախորդ հրապարակումներում։ Այն հայտնի արյան ճնշումը շնչառական համակարգը լավացնելու, երիկամներն ու լյարդը մաքրելու իր կարողությամբ։ Հրաշալի ըմպելիքի բաղադրատոմսը. 1 լիտր ջուր, 8 բջեղ սխտոր։ Մաքրեք սխտորը, ճզմեք և լցրեք ջրի մեջ։ Պատրաստված հեղուկը դրեք սառնարանն ու թողեք մնա 1 ժամ։ Ապա խմելու համար 200 մլ ջրի մեջ լուծեք 50 մլ սխտորի ջուր և խմեք դատարկ ստամոքսին։ Այս լուծույթը կարող եք պահել սառնարանում 3 օր։ Սխտորի ջուրը վերացնում է բակտերիաներն ու վիրուսները, ամրացնում է օրգանիզմը այնպես, որ խորհուրդ է տրվում այն մարդկանց, որոնք հաճախ են մրսում կամ հարբուխով հիվանդանում։ Սխտորը նաև մաքրում է լյարդը տոքսիներից։ Ժողովրդական մի շարք բաղադրատոմսեր թույլ են տալիս ազատվել միանգամից մի շարք հիվանդություններից։ Սխտորի լիկյորը համարվում է նղման միջոցներից մեկը։ Ձեզ եմ ներկայացնում սխտորի հիման վրա պատրաստվող լիկյորներ, որոնք միանշանակ օգտակար են շատ հիվանդությունների դեպքում։ Սխտորի հիմքով ու կարմիր գինիով լիկյոր։ Ապակե տարայի մեջ դրեք սխտորի մաքրած 12 ատամ բջեղ, յուրաքանչյուր 4 մասի կտրատած։ Վրան լցրեք 600 գրամ կարմիր գինի, տարան հերմետիկ ծածկեք և դրեք պատուհանագոգին այնպես, որ արևի ճառագայթները անմիջապես ընկնեն տարայի վրա։ Թողեք այդպես 2 շաբաթ, ամեն օր այն մի քանի անգամ խառնեք, 2 շաբաթ հետո հեղուկը տեղափոխեք 1 այլ ավելի մուգ շշի մեջ։ Օգտագործելուց առաջ չմոռանաք այն քամել, 1 ամսվա ընթացքում օրեկան 3 անգամ, նախաճաշից, ճաշից ու ընթրիքից 5-ից 7 րոպե առաջ ընդունեք 1 թեյի գդալ պատրաստված լիկյորից։ Սխտորի հիմքով ու սպիրտով լիկյոր։ Սխտորի հիմքով ու սպիրտով լիկյորը ևս շատ օգտակար ու տարածված միջոց է համարվում։ 200 գրամ մաքրած սխտորը տրորեք այնքան, մինչև որ ստացվի խյուս։ Ավելացրեք 200 գրամ 56%-անոց սպիրտ, զանգվածը լցրեք տարայի մեջ ու թողեք մութ տեղում թրմվի 10 օր։ Այս լիկյորի արդյունավետությունը պայմանավորված է վերջինիս օգտագործման ճիշտ սխեմայով։ Առաջին օրը նախաճաշից առաջ օգտագործեք 1 կաթիլ, ճաշից առաջ 2 կաթիլ, ընթրիքից առաջ 3 կաթիլ։ Այսինքն հեղուկի քանակությունը յուրաքանչյուր անգամ սնունդ ընդունելուց առաջ ավելանում է 1 կաթիլով։ Օրինակ 5-րդ օրը բուժման սխեման պետք է ունենա հետևյալ տեսքը. նախաճաշ 13 կաթիլ, ճաշ 14 կաթիլ, ընթրիք 15 կաթիլ։ 6-րդ օրվանից սկսած օգտագործվող դեղամիջոցի չափականակը սկսեք կրճատել հակառակ ուղղությամբ՝ մեկական կաթիլով։
Այդ կերպ 10-րդ օրը կվերադառնանք սկզբնական սխեմային մի փոքր փոփոխված ձևով. 2-ից 3, 3-ից 1. Մնացած հեղուկը օգտագործեք օրեկան 3 անգամ հիմնական սնունդը ընդունելուց, այսինքն առավոտյան ճաշին ու ընթրիքին 20 րոպե առաջ 25-ական կաթիլով։ Օրգանիզմի մաքրման ու ամրապնդման կուրսը համարվում է ավարտված այն ժամանակ, երբ պատրաստված լիկյորը ամբողջությամբ վերջանում է, անհրաժեշտ չափականակը հնարավոր է օգտագործել նաև տաք կաթի մեջ լցնելով։ Ինչով է պայմանավորված այն փաստը, որ սխտորով լիկյորը ստացել է 10-100-ից ավել հիվանդությունների դեմ պայքարում անվանումը։ Խնդիրը կայանում է նրանում, որ նման միջոցը իսկապես օգնում է զգալիորեն ամրապնդել մարդու առողջությունը։ Այդ յուրահատուկ բանջարեղենը պարունակում է մեծ քանակությամբ սպիտակուցներ, շաքար, կալցիում, ֆոսֆոր և անգամ սելեն։ Նրա բաղադրության մեջ են մտնում վիտամին B6 ու C, ինչպես նաև իմունիտետի ամրապնդման ու օրգանիզմի ընդհանուր վիճակի կարգավորման համար անհրաժեշտ եթերայուղեր, կենսականորեն ակտիվ նյութեր, ֆիտոցիդներ, այդ նյութերի շնորհիվ էլ սխտորը լայնորեն օգտագործվում է մրսածության հիվանդությունների դեմ։ Այդ եզակի բանջարեղենը օգտագործվում է արյունատար համակարգի մաքրման ու ամբողջ օրգանիզմի արյան շրջանառության բարելավման համար։ Այն օրգանիզմից դուրս է բերում բոլոր ավելորդ գոյացությունները, բարձրացնում է իմունիտետը, լավացնում է ախորժակը, բարելավում է նյութափոխանակությունը, օգնում է նիհարել, քանի որ մարսողական օրգաններում ուժեղացնում է ферментների արտազատումը, լավացնում է մարսողությունը, օգնում սնունդը արագ յուրացնել։ Այդ նաև շատ օգտակար է սրտի ու անոթների պրոֆիլակտիկ բուժման համար։ Օգնում է ազատվել ներքին բորբոքային պրոցեսներից, մեծ մասամբ գինեկոլոգիայի ոլորտում։ Կարգավորում է զարկերակային ճնշումը, ինչպես նաև օժտված է հզոր բակտերիասպան հատկանիշներով։ Հայտնի է, որ հակաբիոտիկ դեղերը նախատեսված են բակտերիաների միջոցով հարուցված ինֆեկցիոն հիվանդությունների բուժման համար։ Առաջին սերնդի հակաբիոտիկները հիմնականում կանխարգելում են բակտերիաների բազմացումը, հաջորդ խումբը իզորու է քայքայել բակտերիաների բջջաթաղանթը և տրոհել այն։ Հակաբիոտիկների հիմքի վրա մշակվել են դեղամիջոցներ, որոնք կիրառվում են օնկոլոգիայի քիմիաթերապիայի դեպքում։ Հայտնի է, որ բակտերիաները կարող են փոխանցել իրենց գեները, նման վերատպման միջոցով դրանք կարողանում են պաշտպանվել հակաբիոտիկներից, բավարար է միլիոնավոր բակտերիաներից մեկը ձեռք բերի դիմադրողականություն և այն կարող է փոխանցվել ողջ գաղութին։ Սխտորի օգտակար հատկությունները շատ բազմաթիվ է։ Հնագույն ժամանակներից մարդը նկատել է, որ այս հրաշալի բանջարեղենն օգնում է պաշտպանվել խոլերիայի, տիֆի, դիֆթերիայի, մալարիայի համաճարակներից, բուժել թոքերի տուբերկուլոզը, թոքաբորբը, մրսածության հետևանքով առաջացած հիվանդությունները։ Հայտնի է, որ շատ գիտնականներ գտնում են, որ օնկոլոգիական հիվանդությունները կարող են հարուցվել և իրոք հարուցվում են նաև բակտերիաների և այլ մանրեների միջոցով։ Վեճի առարկա է հանդիսանում, թե որքան է նման վտանգի հավանականությունը։ Սխտորի հրաշալի հատկություններից է, որ այն հեղուկացնելով արյունը կարող է տարածել իր հակաբակտերիալ հատկություններ ունեցող միացությունները ողջ օրգանիզմով և հասցնել հիվանդ բջիջներին։ Սխտորի բացառիկ առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն բուժում է դիսբակտերիոզը ի տարբերություն հակաբիոտիկ դեղերի, որոնք վերացնում են նաև աղիների օգտակար միկրոֆլորան, այսինքն օրգանիզմի դիմադրողականությունը բարձրացնող բակտերիաները. Ժողովրդական բաղադրատոմսեր, մրսածություն, հարբուխ, հազ, գրիպ։ Տրորեք սխտորի 2 ատամիկ, ստացված խյուսը խառնեք 200 մլ կաթնաշիճուկի հետ։ Խմեք 200-ական մլ նախաճաշից առաջ և երեկոյան փոքր կումերով։ Մրսածության, գրիպի հետևանքով առաջացած ռինդ։ Տրորեք սխտորը խառնեք մեղրի հետ 1:4 քաշային հարաբերակցությամբ։ Կերեք 1-ական թեյի գդալ 1-ական ժամ ընդմիջումներով, իսկ քնելուց առաջ 2 թեյի գդալ։ Բարձր ջերմություն։ Տրորեք 1-ից 2 ատամիկ սխտոր, խառնեք 200 մլ գազարի հյութի հետ։ Խմեք 100-ական մլ օրը 1-ից 5 անգամ։ Գրիպ, սխտորի քերուկը խառնեք մեղրի հետ 1:1 հարաբերակցությամբ, 1 ճաշի գդալը լուծեք 100 մլ գոլջրի մեջ, խմեք քնելուց առաջ։ Կապույտ հազ 1 լիտր կաթի մեջ եփեք 2 միջին սխտոր և 1 գլուխ սող մինչև փափկելը։
Քամեք, լուծեք երկու ճաշի գթալ մեղր, խմեցրեք երեխաներին մեկական ճաշի գթալ ժամը 1. Դիսբակտերիոզ. Տրորեք 3-4 ատամիկ սխտոր, խառնեք 500 մլ մածունի կամ թթվեցրած կաթի նստվածքի հետ։ Կերեք 100-ական մլ օրը 3-4 անգամ ուտելուց առաջ։ Սխտորը որպես հակաուռուցքային միջոց։ Հայտնի է, որ դիսբակտերիոզը կարող է դառնալ քաղցկեղի առաջացման և զարգացման պատճառ։ Սխտորը ունի ոչ միայն հակաբակտերիալ, այլ նաև հակասնկային և նույնիսկ հակավիրուսային ազդեցություն, այն պետք է պարտադիր ընդգրկել քաղցկեղով հիվանդների սննդակարգում։ Օնկոլոգիական հիվանդություններ։ Առաջին 5 օրը խմեք 10-ական կաթիլ սխտորի հյութ նախաճաշից առաջ։ Յուրաքանչյուր հաջորդ հնգորիակներում ավելացրեք 10-ական կաթիլ, մինչև չափաբաժինը հասնի 1 ճաշի գթալ։ 3 ամիս անց չափաբաժինը սկսում է նվազեցնել 10-ական կաթիլով։ Բուժման ընթացքում և հետո ընդամենը 12 ամիս պետք է խմել 100-ական մլ ջղախոտի թարմ կամ պահածոյացված հյութ։ Ջղախոտը որպես տեղամիջոց ժողովրդական բժշկության մեջ անչափ օգտակար է համարվում։ Կանխարգելիչ ոգեթուրմ. 300 գրամ սխտորի քերուկը 21 օր թրմեք 1 լիտր բժշկական սպիրտի մեջ։ Կիպ փակված տարայում փակեք։ Ոգեթուրմի 25 կաթիլ լուծեք 100 մլ եփած տաք կաթի մեջ, խմեք օրը 1 անգամ ուտելուց առաջ։ Դե ինչ իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։